Մանկական կուրության կանխարգելման գերազանցության կենտրոնում բացառիկ վիրահատություններ են կատարվել։ Երկու փոքրիկ տղաների աչքերից հեռացվել են կատարակտը եւ ակնային սպին, որոնք խանգարում էին աչքի բնականոն աճին։ Ծնվելուց հետո երեխաների թերի զարգացման պատճառով զարգացել էր մի վիճակ, որը խանգարում էր թե տեսողությանը, թե աչքի բնականոն աճին, ասում է կենտրոնի վիրաբույժ Թադևոս Հովանիսյանը։ Մենք փորձում ենք շտկենք այդ խնդիրը, այսինքն ապահովենք թափանցիկ միջավայրեր աչքին տեսնելու համար եւ օգնենք աչքի բնականոն ճիշտ զարգացմանը, որ արդյունքում ունենանք առողջ տեսողություն։ Մի քանի շաբաթ է երեխաների տեսողության այս խնդիրները քննարկվում են մանկական կուրության կանխարգելման գերազանցության կենտրոնի միջազգային մենթորների հետ։ Լոս Անջելեսի մանկական հիվանդանոցի աչքի կենտրոնի տնօրեն Թոմաս Լին եւ Միացյալ Թագավորության Մուրֆիլդսի աչքի հիվանդանոցի վիրաբույժ Սու Չին Ուոնգը վստահություն են հայտնել, որ չնայած վիրահատությունները բարդ եւ եզակի են, հայ բժիշկները իրենց ուժերով լրիվ պատրաստ են իրականացնել դրանք։ Մենթորները նրանց հետևել են հեռաբժշկության համակարգով։ The cataract is now removed. Վիրահատությունը շատ լավ անցավ։ Բժիշկները կարողացան ոչ միայն մաքրել երեխայի կատարակտը, այլ նաև դրա հետևի արտերիայի մնացորդները։ Վիրահատության ընթացքը գերազանց էր, ոչ մի բարդություն չեմ տեսնում եւ կարծում եմ, որ այս երեխան հրաշալի տեսողության պոտենցիալ ունի։ Մանկական կուրության կանխարգելման գերազանցության կենտրոնը հայկական ակնաբուժական նախագծի ծրագրերից մեկն է, ուղղված Հայաստանում եւ տարածաշրջանում մանկական կուրության կանխարգելմանը։ Նման բարդ վիրահատություններին պատրաստվելու համար անգամ ամենավարժ վիրաբույժները վերապատրաստման անհրաժեշտություն ունեն, ինչը ապահովել է հայկական ակնաբուժական նախագիծը։ Արտասահմանյան լուրջ վերապատրաստում անցած հայ մասնագետներով եւ գերժամանակակից սարքավորումներով հագեցած կենտրոնում վերջին տարիներին արդեն բուժում են ստանում փոքրիկներ ոչ միայն Հայաստանից, այլև տարածաշրջանի մի քանի այլ երկրներից։ Սա մի նոր ուղղություն է, որը որ փորձում ենք զարգացնենք, եւ այդ զարգացման ընթացքում բնականա մեր գոլեգաների կարծիքը մեր համար շատ կարեւոր է։ Անհասության ռետինոպաթիայի ստուգման եւ բուժման ազգային ծրագիրը Հայաստանում գործում է 2010 թվականից։ Այս ընթացքում 15,500-ից ավելի նորածին անհասության ռետինոպաթիայի ստուգում է անցել։ 3 տարի առաջ հիմնված մանկական կուրության կանխարգելման գերազանցության կենտրոնում շուրջ 120 երեխա լազերային բուժում, իսկ 85-ը ներակնային սրսկում է ստացել։ Իրականացվել է 44 վիտրոռետինալ եւ հարակից վիրահատություն հանուն փոքրիկների աչքի լույսի։ Կարինե Հարությունյան, Հայլուր։